Հրապարակումն է եթերում, բարև ձեզ, նախ կարճ մի քանի տողով այն մասին, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը. 7600-ից ավելի տեղահանված, 220-ից ավելի վնասված շենք, շինություն, Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքները, դեռ նախնական. 500 000 դրամ աջակցություն վիրավորներին կառավարության սոցիալ-աջակցության ծրագրերի մասին տաղավարում։ Խախտվել է 30 000-ից ավելի երեխայի կրթության իրավունք, ոլորտի պատասխանատուները դիմել են միջազգային կառույցներ։ Տնտեսության ռիթմը անխափան, տեքստիլ արտադրող ընկերությունը ստացել է արտոնություն։ Հայաստանի տարածքի նկատմամբ Ադրբեջանի լայնածավալ ագրեսիայից հետո տուժած բնակավայրերում ապրողները քիչ-քիչ վերադառնում են իրենց համայնքներ։ Պաշտոնական տվյալով սեպտեմբերի 13-ից հետո 7600 մարդ հարկադրված լքել էր իր տունը։ Ադրբեջանը թիրախավորել է խաղաղ բնակչությանը, քաղաքացիականի ենթակառուցվածքներ։ Այս պահին գույքագրվել է վնասված 220-ից ավելի շենք, շինություն։ Հրդեհվել են անտառներ, ցանքատարածություններ, պտղատու այգիներ, կորել են անասնահոտեր։ Յոթ օր 24 ժամ աշխատանքային ռեժիմը վերջին օրերին առավել լարված է։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը զանգեր է ստանում նաև Ադրբեջանի լայնածավալ ագրեսիայից տուժած 3 մարզից։ Ահազանգերը լինում են տարաբնույթ, թե հրդեհված, թե ավերված բնակարանների, հոսանք չլինելու, գազամատակարարում չլինելու վերաբերյալ։ Բոլոր ահազանգերին սահմանված կարգով ինչ-որ մեր տիրույթում սպասարկում ենք, ինչ-որ մերը չի, փոխանցում ենք մեր գործընկեր ծառայություններին։ Գործընկեր կառույցների հետ նաև հրետակոծության հետևանքով տուժած բնակավայրերում են աշխատում։ Ավերածությունները մեծ են, հատկապես Գեղարքունիքի մարզում։ Վնասվել է 195 շենք, շինություն, բնակելի տներ, դպրոցներ, բուժկետ, էլեկտրացնուցման լարեր, գազախողովակներ, հերդվել են ծորենի ու գարու ցանքատարածություններ։ Նշանակետի տակը եղել հատկապես սոտքը, միայն այստեղ 60 տուն է ոչնչացվել, 117-ը մասնակի վնասվել, Վարդենից քաղաքում էլ կամուրջն է վնասվել, տուժել են վերին ու ներքին շորժաները, կութը, լուսակունքը։ Այս հետևանքները վկայում են այն մասին, որ թշնամին ու ուղիղ նշանակության տակ է առել քաղաքացիական ենթակառուցվածքները, բնակելի տները, իհարկե դեռ ճշգրտվում են եւ հստակեցվում են, բայց այս պահի պատկերը ըստ էության ամբողջական վիճակը ներկայացնում է։ Ավտոճանապարհներ, բնակելի կառույցներ, հերոստակայանն ու ճոպանուղին սպասարկող վարչական շենքը, հյուրատներ, առողջարաններ, բազմաթիվ ենթակառուցվածքներ են վնասվել Ջերմուկում, հրդեհները մեծ վնաս են հասցրել Ջերմուկի անտառներին, նախնական հաշվարկով 10 հեկտար այրվել է, արկեր են ընկել Կեչուտի ջրամբարը։ 7 տուն վնասվել է, բնակելի տուն, խոտակները դաշտերն այրվել 100 հեկտար։ Այս պահին էս ներքևը արկի պայթունից ջուրը վնասված է, գազը հոսանքը նոր են տվել։ Սյունիքի ակներ, վերինշեն, քարաշեն, վաղատուր, աղիտու բնակավայրերում 19 շենք, շինություն է վնասվել։ Տուժել են Սիսիանի ու Կապանի խոշորացված համայնքների մի շարք բնակավայրեր, քարուքանդ են եղել ավտոճանապարհներ, հրդեհվել են պտղատու այգիներ, կորել են անասնահոտեր, վնասվել ճանապարհաշինական ու գյուղտեխնիկա, թիրախում են հայտնվել շտապօգնության մեքենաներ։ Ընդհանուր 3 մարզից տեղահանվել է 7600 մարդ, կանայք, երեխաներ, ծերեր ու հաշմանդամություն ունեցող անձինք, մարդիկ 911 են զանգում նաև հոգեբանական աջակցություն ստանալու համար։ Հերթապահությունը իրականացնում նաև հոգեբանական աջակցության բաժնի մեր գործընկերները, ովքեր շուրջօրյա իրականացնում են հոգեբանական աջակցության գործառույթներ։ Այս վերջին օրերին ռազմական գործողությունների հետևանքով տուժած տարածքների բնակիչների հետ նրանք էլ կապվում։ Կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, մեր հայրենակիցներին, ովքեր ունեն նման կարիք կամ այլ բնույթի աջակցության կարիք, իրենք կարող են շուրջօրյա ռեժիմով զանգել 911 հեռախոսահամարով և ստանալ այդ ծառայությունը և աջակցությունը։ Լայնածավալ ագրեսիայից տուժած բնակավայրերում աշխատանքները շարունակվում են, վնասն ամբողջությամբ դեռ գնահատված չէ, գործարկվել է նաև առաջնային կարիքների հաշվառման հարթակ։ Սեպտեմբերի 13-ից սկսած Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ ագրեսիայի հետևանքով առաջացել է նաև սոցիալական խնդիրներ, մեր տաղավարում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարն է, պարոն Մկրտչյան, բարև ձեզ, գիտեմ, որ վերջին շրջանում եղել եք նաև տարբեր համայնքներում, որտեղ առավելապես տուժել են այդ ռազմական ագրեսիայից, ինչ խնդիրներ եք արձանագրել և պետությունը ունի արդյոք որոշակի ծրագրեր, որոնցով աջակցություն պետք է ցուցաբերի։ Վիրավորում ստացած մեր տղաների, ընտանիքների
սոցիալական իրավիճակը գնահատելու եւ համապատասխան ծրագրեր մշակելու կամ առանձին խնդիրներին անդրադառնալու զուգահեռ մենք նաեւ հիմա արդեն ստացիոնար բուժում ստացած կամ ստացող մեր զինվորներին միանվակ դրամական աջակցություն 500 000 դրամ դրամական աջակցություն տրամադրելու նախագիծ ենք մշակում։ Ռազմական ագրեսիայի առաջին իսկ օրվանից աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը սահմանել է աշխատանքային հատուկ ռեժիմ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններում, այնպես էլ կառավարության մեր մյուս գերատեսչությունների հետ անդրադառնալու համար մեր քաղաքացիների հուզող բոլոր հարցերին։ Եվ այս պահին մենք ունենք շատ սերտ համագործակցություն տարածքային կառավարման և դետակառուցվածքների նախարարության հետ, մարզպետարանների հետ, տեղական ինքնակառավարման մարմինների հետ, որպեսզի կարողանանք պատկերը ամբողջական ստանալ։ Հիմնականում աջակցությունը տրամադրվում է մարզպետարանների միջոցով և տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Այդ նպատակով մենք ստեղծել ենք առաջնային կարիքների գնահատման հավաքագրման հարթակ, որը հենց հաջորդ օրը ագրեսիայի նախարարության նոր տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն ունի մասնագետները կարողացան այդ հարթակը ստեղծել, այսինքն յուրաքանչյուր քաղաքացի, հասարակական կազմակերպություններ, տարբեր նախաձեռնություններ կարող են այդտեղ ներկայացնել, թե քաղաքացիները ինչ կարիք ունեն, կամ քաղաքացիները իրենք կարող են գրել, թե հիմա որտեղ են տեղակայված, ինչի կարիք ունեն, եւ այդ հարթակը ըստ էության հասանելի է մարզպետարաններին, թիմերին, որոնք որ տեսնում են քաղաքացիներին պահանջները, իսկ այդ պահանջները տարբեր են, սկսնունդից մինչև հագուստ, եւ պետք է արձանագրենք, որ այս պահին մենք չունենք այնպիսի քաղաքացիներ, որոնք որ ինչ որ բանի անհրաժեշտություն ունեն եւ այդ անհրաժեշտությունը չի բավարարվել։ Հաջորդ օրը հենց հայտարարությամբ նախարարությունը հանդես եկավ, որ բոլոր այն նախաձեռնությունները, անհատ անձինք, ովքեր որ հանրապետության տարբեր հատվածներում ինչ որ դրամահավաքներ, սոցիալական աջակցություն, առաջնային անհրաժեշտության ապրանքների հավաքագրման ինչ որ գործընթացներ սկսեցին, հորդորեցինք դադարեցնել, քանի որ կառավարությունը իր համապատասխան գերատեսչությունների, այսպես համակարգմամբ կարողանում է բոլոր կարիքները բավարարել։ Միևնույն ժամանակ բարձր են գնահատում մեր քաղաքացիների այն մոտեցումը, չեն ցանկանում անտարբեր մնալ ստեղծված իրավիճակի եւ ինչ որ կերպ ցանկանում են մասնակից լինել եւ ինչ որ կերպ աջակցել, որպեսզի ավելի համակարգված ռեսուրսը, հանրային ռեսուրսը նաեւ օգտագործվի, ի վերջո մարդիկ հավաքագրել են ինչ որ բաներ եւ դա պետք է ինչ որ մի տեղ ուղղորդել։ Մենք նաեւ սոցիալական աջակցության, այսպես քարտեզ գործիքը, պլատֆորմը ստեղծեցինք, որտեղ որ և հասարակական կազմակերպությունները և առհասարակ հավաքագրված այդ տարբեր պարագաներ կարող է քարտեզագրվել և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը կրկին մարզպետարանները, թիմերը կարող են իմանալ, թե որտեղ ինչ պարագաներ կան հավաքագրված, աջակցության ինչ տեսակներ կան։ Սա Մկրտչյան, քանի որ ունենք պատրաստած ուղեցույց, թե ինչպես կարող են կազմակերպությունները ու քաղաքացիները լրացնել և օգտվել այդ քարտեզից, առաջարկում եմ նախ դիտել այդ ուղեցույցը, որպեսզի ավելի շատ մարդ իմանա դրա մասին ու այնուհետև շարունակենք։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից գործարկվում է սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզը, որը ֆիզիկական անձանց և կազմակերպություններին հնարավորություն կտա համակարգում գրանցվելով մեկտեղել առկա ռեսուրսները և արդյունավետ պլանավորել դրանց հետագա կիրառումը։ Չնայած տարբեր գերատեսչությունների կողմից այս պահին առկա ռեսուրսների բավարար քանակության մասին տարածված հայտարարություններին, այնուամենայնիվ մի շարք սոցիալական նախաձեռնություններ և հասարակական կազմակերպություններ հավաքագրել են կամ ունեն ռեսուրսներ, որոնք օգնության տեսքով ուզում են ծառայեցնել։ Քարտեզի միջոցով հավաքագրված տվյալները հասանելի կլինեն մարզպետարաններին, տեղական ինքնակառավարման մարմիններին և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, աջակցությունն ըստ անհրաժեշտության համակարգելու եւս նպատակի տրամադրելու համար։ Համակարգում գրանցվելու համար անհրաժեշտ է մուտք գործել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության socservice.am պաշտոնական կայքի սոցիալական աջակցություն բաժին և ընտրել սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզ պատուհանը։ Համապատասխան դաշտերում պահանջվող տվյալները լրացնելուց հետո անհրաժեշտ է սեղմել գրանցում կոճակը, որից հետո աջակցություն առաջարկողի օգտահաշվի ակտիվացման տվյալները կուղարկվեն նշված էլեկտրոնային հասցեին։ Հաղորդագրությունը ստանալուց հետո անհրաժեշտ է սեղմել նամակում առկա հղումը։ Օգտահաշիվը ակտիվացնելուց և համակարգ մուտք գործելուց հետո աջակցություն առաջարկող անձը կամ կազմակերպությունը հնարավորություն կունենա լրացնել առաջարկվող աջակցության վերաբերյալ տեղեկատվությունը։ Այս դեպքում անհրաժեշտ է սեղմել ավելացնել կոճակը, բացված ձևաթղթում լրացնել պահանջվող բոլոր տվյալները, ապա ընտրել հաստատել սեղմակը։ 1-ից
aveli marzerul magiac tuțiun dramatrelu de cum anrajește sehmel canaci plus cociacă, e cărcnel nu în gorțocuțiunere. Socială canaciac tuțian țarațiunerii carte zi Miliosov Hamate aș cata în chiar țiuna ve tuțiun în barțrațnel în Patagov, patraste în clăsel țări, arăcear cnel nu, nitar cum nere. Այսինքն ստացվում է այս պահին իհարկե պետությունը պատրաստ է իր բոլոր քաղաքացիներին աջակցությունը տրամադրել, բայց նաև պետք է համակարգի այն ինչ որ հավաքվել է։ Այո, եւ մենք հաջորդ օրը այդ լայնածավալ ագրեսիայի, որ սանձազացվեց Հայաստանի Հանրապետության նկատմամբ, մենք հավաք կազմակերպեցինք, մեզ հայտնի, այսինքն հանրային նաեւ սոցիալական տարբեր նախաձեռնություններ, հասարակական կազմակերպություններ, անհատներ, որոնք որ ինչ-ինչ գործընթացներ են սկսել, բոլորին հրավիրեցինք նախարարություն եւ նրանց հետ քննարկեցինք ավելի համակարգված աշխատել նախարարության հետ։ Պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ յուրաքանչյուր նախաձեռնություն սկսելուց առաջ պետք է կոմունիկացնել նախարարության հետ, որպեսզի թիրախային եւ արդյունավետ օգտագործենք այդ հանրային ռեսուրսը։ Մենք շատ շնորհակալ ենք բնականաբար, որ մեր քաղաքացիները անտարբեր չեն, բայց մյուս դեպքում պետք է արձանագրենք, որ պետությունը իդեմս կառավարության իր տեղում է եւ ամեն ինչ անում է, որպեսզի ստեղծված իրավիճակով պայմանավորված խնդիրները լուծվեն։ Պարոն նախարար, նախարությունը տարբեր խնամքի եւ աջակցության ծառայություններ պատվիրակել է տարբեր կազմակերպությունների պետական միջոցներով իրականացվող, արդյոք այս կազմակերպությունները կարողացան բավարար մոբիլ գտնվել ու արձագանքել նաեւ քաղաքացիների պահանջ ներին, որոնք որ օրինակ տեղահանված են եւ հայտնվել են մեկ այլ համայնքում։ Եթե քաղաքացին, որոնք որ տեղափոխվել են, օրինակ, չգիտեմ, Գեղարքունիքի, Վայոց ծորի, Սյունիքի մարզից այլ մարզ եւ այդ տեղափոխված քաղաքացիների մեջ կան մարդիկ, որոնք ունեն հատուկ խնամքի կարիք, բնականաբար մենք հատուկ խնամքի կարիք ունեցող անձանց տարեցների խնամքի կենտրոններ ենք ուղղորդել կամ, ինչպես արդեն նշեցիք, նախարարության կողմից արտապատվիրակող ծառայություններ տրամադրող հասարակական կազմակերպություններ ենք դեպի ուղղորդել։ Թիվը շատ մեծ չի, բայց ունենք դեպքեր, այո, որ մենք գնահատել ենք կարիքը եւ համապատասխան որոշում ենք կայացրել, որպեսզի հատուկ խնամքի կարիք ունեցող մեր քաղաքացիները անօգնական չմնան։ Եվ որպեսզի շատ ավելի այսպես համակարգված աշխատենք, մենք հաջորդ օրը ամսի 14-ից սկսած դրել ենք հատուկ ծառայություն միասնական սոցիալական ծառայության աշխատակիցների կողմից ռազմական հոսպիտալում, որտեղ որ վիրավորում ստացած մեր տղաների ընտանիքների կարիքների նաև գնահատում է իրականացվում, հասկանալու համար, թե որտեղ օրինակ ունենք դեպք, երբ որ վիրավորում է ստացել քաղաքացին և տան օրինակ հատուկ խնամքի կարիք ունեցող մարդ կա և պետք է նրա նկատմամբ նույնպես հոգացություն իրականացվի, այն նմանատիպ հարցեր եւ առհասարակ հասկանալու համար սոցիալական աջակցության ինչ կարիք կա, մենք շատ այսպես օպերատիվ այդ ծառայությունները դրել ենք եւ հիմա ունենք ընդհանրական պատկեր եւ շարունակվում է այս գործընթացը, որպեսզի կարողանանք մենք թիրախային անդրադառնալ բոլոր խնդիրներին։ Բարի Մկրտչյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ շնորհակալ։ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան խաթարել է նաև կրթական գործընթացը։ Թշնամու Թիրախում հայտնված Սյունիքում, Գեղարքունիքում ու Վայոց Զորում 172 դպրոց եւ 69 մանկապարտեզ սեպտեմբերի 13-ից ստիպված դադարեցրել էր աշխատանքը։ Մեկ շաբաթյա հարկադիր հարցակուրտից հետո, գնահատելով իրավիճակը, բոլոր այն համայնքներում, որտեղ հնարավոր է եղել, դասերը վերականգնվել են։ Մյուսներում կրթական գործընթացը կազմակերպվում է հեռավար։ Հովսեփն աշխարհագրության դասի է հեռու դպրոցից, տնից մոտ 250 կիլոմետր։ Գորիսից Երևան հարազատների տուն եկավ սեպտեմբերի 14-ին, երբ նախորդ օրվանից սկսած հետաքոցությունն այդպես էլ չդադարեց։ Դես ընկերներ հիմա որտեղից են մտել։ Հա, կեսը Երևանեն, նու մի կեսն էլ Գորիսը։ Դասընկերներով տրամադրությամբ մտահոգություններով իրար հետ կիսվելու հնարավորություն չունեն, օնլայն դասերն առանց ընդմիջումների են։ Հույզերով կփոխանակվեն հետո Գորիսում, հիմա փորձում են կենտրոնանալ հեռավար դասերի վրա։ Նու էլի ճիշտ է, շատ գող չեմ, բայց էլի զբաղվում եք էլի, ժամանակ անցնում է։ Հեռավարի անցնելու որոշում ոլորտի պատասխանատուները ստիպված կայացրին կրթության շարունակականությունն ապահովելու համար։ Թշնամու Թիրախում հայտնված Սյունիքում, Գեղարքունիքում ու Վայոց Ձորում 172 դպրոց ու 69 մանկապարտեզ սեպտեմբերի 13-ին դադարեցրին աշխատանքը։ Հիմա, որտեղ հնարավոր է, դասերը վերսկսել են, հասցեներ էլ կան, որտեղ առայժմ կշարունակեն օնլայն։ Այս պահին դեռևս ոչ բոլոր երեխաներն էին գտնվում տվյալ բնակավայրում եւ նաեւ դեռևս նպատակահարմար չէր ամբողջությամբ առկա ուսուցման անցնել, խոսքը
Գեղարքունիքի մարզում 12 դպրոցների մասին է, որոնք տեղակայված են Վարդենիսի տարածաշրջանում, Վայոց ձորի մարզում Ջերմուկում տեղակայված դպրոցների մասին է, և Սյունիքի մարզում հիմնականում դեռևս հեռավար ռեժիմ է պահպանվել։ Հայաստանի տարածքի նկատմամբ Ադրբեջանի լայնածավալ ագրեսիայի հետևանքով ավելի քան 25,000 դպրոցահասակ և 6,000 նախադպրոցական տարիքի երեխայի կրթության իրավունք է խախտվել։ Այս մեսիջով գրություններ նախարարի անունից արդեն ուղարկվել են միջազգային կառույցներ։ Հատկապես ուշադրություն է դարձվել այն հանգամանքին, որ կրակոցները և լարվածության ինտենսիվացումը տեղի է ունեցել դպրոցական դասերի ժամին, ինչը խիստ մտահոգիչ է և ցույց է տալիս, որ այստեղ մենք գործ ունենք ուղղակի միտումնավոր և թիրախավորված ռազմական ագրեսիայի հետ, ուղված նաև երեխաների և նրանց կրթության իրավունքի խախտմանը։ Գրություններում նաև հասցեական նշվել է երկու դպրոցի մասին՝ Սոտքում և Այրքում, որոնք հրետակոծվել են, վնասվել։ Հիմա նախարարությունը մարզպետարանի հետ գործակցում է պատճառված վնասը հնարավորինս շուտ ու ամբողջությամբ վերացնելու համար։ Եվ ամփոփենք հաղորդումը ընտրիր հայկականը խորագրով, տնտեսության ռիթմը պետք է պահել անկախ ամեն ինչից։ Կառավարությունը շարունակում է աջակցել տեղական այն ընկերություններին, որոնք նոր ներդրումների են գնում, նոր արդյունք ստեղծում ու նոր աշխատատեղեր։ 2018-ից Սինդիպոնի արտադրությամբ զբաղվող Textile Home ընկերությունը մի քանի ամիս է նաև հագուստ է արտադրում, հիմնականում սպորտային, նաև բաճկոններ։ Նոր արտադրամասում 250 միլիոն դրամի ներդրում են արել, կառավարությունն էլ տվել է հումքի սարքավորումների ներմուծման հարկային մաքսային արտոնություններ։ Այրեսը մեր նոր ապրանքանիշն է, որը նորություն է հայկական շուկայում, թարգմանաբար նշանակում է խոյ։ Տեքստիլ ոլորտում մեր մուտքը ազդարարեցինք 2018 թվականին, հիմնեցինք Սինցիպոնի արտադրություն, առաջիններից էինք, որ ներմուծեցին գեր ժամանակակից հոսքագից, որով ստանում էինք եվրոպական ստանդարտերին համապատասխան արտադրանք, մատակարարում ենք տեղական արտադրողներին և արտահանում ենք ԵԱՏՄ երկրներ։ 2021 թվականին որոշում կայացրեցինք Սինցիպոնի արտադրությանը զուգահեռ հիմնել հագուստի արտադրություն, որտեղ կսպառենք մեր հումքը, մեր արտադրամասում կարվում են շապիկներ, սպորտային համազգեստներ, բաճկոններ։ Մոտ 250 միլիոն դրամի ներդրում ենք կատարել, ունենք մոտ 50 աշխատատեղ, մինչև 2024 թվականի ավարտը նախատեսվում է 140 աշխատատեղի ստեղծում։ Մեր բիզնես պլանը ներկայացրեցինք կառավարությանը, ստացանք արտոնություն հումքի և սարքավորումների ներմուծման մաքսատուրքից։ Տնտեսած գումարը մոտ 9 միլիոն դրամ է, որը նախատեսում ենք ներդնել մեր բիզնեսի զարգացման մեջ։ Դեռ շուկա չենք մատակարարել մեր ապրանքը, հիմա մենք պայեստավորման շրջանում ենք գտնվում, նախնական ունենք պայմանավորվածություններ ռուսաստանյան մեր գործընկերների հետ, մեր արտադրանքի 80%-ը արտահանելու ենք ԵԱՏՄ երկրներ, մնացած 20%-ը սպառելու ենք մեր տեղական շուկայում։ Մեր համար ուղենիշ է ստանանք բարձրորակ ապրանք մատչելի գնով։ Մեզ հաջողվելու է, քանի որ հումքը մենք ինքներս ենք արտադրում, կտորները մենք անմիջապես ներմուծում ենք արտադրողից, հիմնականում Չինաստանից, դրա հիման վրա մենք կարող ենք սպառողին ներկայանալ մրցունակ գներով, վերնահագուստները մեր մոտ տատանվելու են 7,000-ից մինչև 12-13,000 դրամի սահմաններով։ Նաև համագործակցության առաջարկներ ենք ստացել եվրոպական մի շարք ընկերություններից։ Մեր ցուցանմուշները ուղարկել ենք Գերմանիա, Իսպանիա, հետաքրքրված էր մեր ապրանքատեսակներով, մոտ ապագայում արտադրված է Հայաստանում պիտակներով, մեր տեսականին նաև ցուցադրված կլինի եվրոպական երկրներում։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղություն և ամրություն Հայաստանի սահմաններին, դրական լուրեր հաղորդելու ակնկալիքով և հույսով մենք կհանդիպենք մեկ շաբաթից։